Վարչապետ Հովիկ Աբրահամյանը լոռու մարզ կատարած աշխատանքային այցի շրջանակներում մարզպետ Արթուր Նալբանդյանի եւ այլ պաշտոնատար անձանց ուղեկցությամբ եղավ նաեւ Ստեփանավանում։ Քաղաքի հիվանդանոցին կից պոլիկլինիկայի բակում հյուրերին դիմավորեց Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը։ Ստեփանավանի պոլիկլինիկայում իրականացվելու են հիմնանորոգման աշխատանքներ, շուրջ 28,000 բնակիչ սպասարկող առողջապահական այս հիմնարկում անելիքների մասին խոսեց Ստեփանավանի բժշկական կենտրոնի տնօրեն Ռոբերտ Կոծինյանը։ Աշխատանքներն ավարտին կհասցվեն 2017 թվականի առաջին կիսամյակի ընթացքում։ Ծրագրի նպատակով Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամը հատկացրել է 182 միլիոն դրամ։ Վարչապետը ծանոթացավ պոլիկլինիկայում իրավիճակին, քննարկվեցին առաջիկա անելիքները։ Kes vurdun hem tesi asa. Var. Ha tesi mi zorsun mu şu malade?